հնչեմարանը տարկետման իրավունքից օգտվում։ Գոյություն ուներ այս պահին գոյությունը կառավարության 2000 թվականի հունվարի 13-ի թիվ 15 որոշում, որով սահմանվել են մի շարք ուսումնական հաստատությունների ցանկ, ովքեր օգտվում են տարկետումից։ Դրանք էին Գևորգյան հոգևոր չեմարանը, որ կար նաև մեկ այլ կառավարության որոշում համաձայն, որ Գևորգյան հոգևոր չեմարանը դա բարձագույն ուսումնական հաստատություն է, Սևանի Վազգենյան դպրոցը, Մխիթարյան միաբանության դպրոցը, նաև այս կառավարության որոշմամբ 3 ժամանակին ուսումնարաններ, ներկայումս քոլեջներ, իդեմս օլիմպիական հերթափոխի 3 քոլեջների Երևանում, Վանաձորում և Գյումրիում նշված նույն նշած կառավարության որոշման մեջ այս հաստատությունները նշված են որպես տարկետման իրավունք ունեցող ուսումնական հաստատություններ։ Խոսում են 2000 թվականի որոշման մասին, որոշումը հենվում էր 98 թվականին ընդունված զինապարտության մասին օրենքի 14-րդ հոդվածի վրա, արդեն իսկ այդ օրենքի ճիշտա մի քանի հոդվածներ դեռևս պահպանելու են իրենց ուժը, բայց զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքի ուժի մեջ մտնելու օրվանից զինապարտության մասին օրենքի 14-րդ հոդված ուժը կորցած ճանաչվելու, որպես 14-րդ հոդված ուժը կորցած ճանաչված հոդված համապատասխանաբար են դադարելու են ուժը կորցած ճանաչվելու դրանից բխող ենթաօրենսդրական ակտերը։ Եվ ես ձեզ հայտարարում եմ, որ 2000 թվականի թիվ 15 որոշումը ևս ուժի կորցած է ճանաչվելու։ Իհարկե օրենքի անցումային դրույթներում գիտեք կա նոր համաձայն, որի մինչև տվյալ օրենքի ուժի մեջ մտնելը տրված տարկետումները, ձևակերպված տարկետումները պահպանում են իրենց ուժը։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, իրանք էլ պետք է ծառայեն, եթե օրենքը պահպանեն։ Մենք Գևորգյան հոգևոր ճեմարանում սովորելու համար տարկետում մյուս ուսումնական տարվա մասին է խոսքը, չենք նախատեսում։ Բայց ըղասպայմանագրով շարունակելու են։ Բոլորնը, դա բոլորն են։ Դա պետ համալսարանն էլ որտեղ ես հարցում հստակ որ ձևակերպել է ուսումնառությունը, քանի դեռ այդ ժամկետը չի ավարտվել կամ անձը իր ցանկությամբ չի դիմել ուսումնական հաստատությունից դուրս գալու, դա կլինի հոգևոր ճեմարան, թե Երևանի պետական համալսարան, ձևակերպված տարկետումը մենք իրավունք չունենք դադարեցնելու, դա կդառնար պատթարացնող նորմի հետադարձ ուշտալու, որը իրավունքը չունենք։ Կարող եք հստակարձանագրել, որ 2018 թվականին ովքեր ընդունվում են Գևորգյան հոգևոր ճեմարանը, այլևս զրկվում են տարկետումից։ Այն կառավարության որոշումը, որը իրենց ապահովում էր տարկետման իրավունքով, այդ որոշումը ուժը կորցած է ճանաչվելու։ Դե ի՞նչ որոշում։ Սամեք, մի րոպե, Սամեք, հաջորդը, որպիսի որևէ այլ կառավարության որոշում լինի համաձայն, որի որևէ անձ կամ կատեգորիա օգտվում է տարկետման իրավունքից, դրա բոլոր սահմանները կամ այսպես չափանիշները ներառվել են գործող օրենքում։ Գործող օրենքում կառավարության որոշումով տարկետում նախատեսում է բացառապես գիտության, կրթության, մշակույթի, արվեստի և սպորտի բնագավառներում նշանակալի հաջողություններ ունեցող անձանց համար։